Հունիսի 29-ը անհայտ ճակատագրով ազատամարտիկի հիշատակի օրն է։ Հայ-ադրբեջանական հակամարտության ընթացքում հազարավոր ազատամարտիկներ ու խաղաղ բնակիչներ հայտնվեցին ադրբեջանական գերության մեջ, որոնց ճակատագրերը մինչ օրս անորոշ են մնացել։ Այն ճակատագրով զինվորի օրը հիշեցին նաև Կապանում։ Ազատամարտ կոմիտեի նախաձեռնությամբ նախ ազատամարտիկների հարազատները, նրանց մարտական ընկերներն ու քաղաքացիները Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում անհետ կորած բոլոր տղաների համար աղոթ քղեցին։ Եղան բազում հայրենիներ, ովքեր անհայտ կերպով կորան եւ նրանցից որևէ տեղեկություններ մինչ այսօր չկա։ Ինչպես ժողովուրդն էր ասում, մի լուր, մի խաբար չունենք նրանցից։ Եվ շատ մայրեր, շատ քույրեր, շատ կանայք մինչև օրս էլ սպասում են իրենց որդիների վերադարձին։ Այնուամենայնիվ չենք ցանկանում, որպեսզի որևէ ժողովուրդ այսօր առնչվի նման իրողության հետ եւ որպես փոքր ժողովուրդ եւ հայ ժողովուրդ մենք էլ աղոթում ենք առ Աստված, որպեսզի Աստված պահի պահպանի մեր ժողովրդին իր ամենազոր աչքի հովանու ներքո, որպեսզի երբեք որևէ կերպով պատերազմի հետ չառնչվենք եւ նման առիթներով չհավաքվենք։ Ողջ լինեք, առողջ լինեք։ Թող արդարների հիշատակ ողջությամբ։ Այնուհետև Բաղաբուրջի հուշամալիրում տեղադրված անհայտ ճակատագրով զինվորի խաչքարի առջև ծաղիկներ խոնարհելուց հետո Տեր Վահան Քահանա Հեբոյանը կատարեց հոգեհանգստի արարողություն։ Գթատերի հոգիս մեր ննջեցելոց և իշյազգինն արյան։ Ամեն տարի այստեղ են գալիս, հիշում էր ընկերներին ու հույսով սպասում, որ մի օր տուն կվերադառնան, նշեց ազատամարտ կոմիտեի նախագահ Խորեն Հարությունյանը։ 10 տարուց ավել է նշում ենք, 10 տարուց ավել է միշտ էլ դժվարացել ենք խոսալ այս հարցի շուրջ, քանի որ ճակատագիրը անհայտ արդեն իսկ իր խոսքը ասում է, ինչևէ մենք ուզում ենք, որ գա տենց մի օր, որ լսենք, որ որևէ մեկը հետ է վերադարձել իր ընտանիքը եւ մեզ համար նաեւ շատ ողջունելի կլինի։ Մենք բոլորս նաեւ մեր մարտական ընկերներով սպասում ենք նրանց վերադարձին։ Հունիսի 29-ը որպես անհետ կորած ազատամարտիկի օր նշում են 2001 թվականից։ Օրը ընտրվել է հունիսի 29-ին, քանի որ ամենաշատ թվով տղաներ կորան 1992 թվականի այս օրը, երբ Մարտակերտի շրջանում հայկական վաշտի թվով 79 տղաներ ընկան շրջափակման մեջ։ Անհայտ ճակատագիր ունեցան նաև ռազմի դաշտ մեկնած կապանցի թվով 18 ազատամարտիկներ, որոնց հարազատները մինչ օրս սպասում են նրանց վերադարձին։ Աղքատին ողորմություն տվողը փող է տալիս Աստծուն, եւ ըստ նրա տվածի էլ Աստված պիտի հատուցի նրան։ Ըստ Աստվածաշնչի այս է մատաղի բովանդակությունը։ Անցած շաբաթ օրը Քաջարանի բժշկական կենտրոնում մատաղի արարողություն էր, որին մասնակցում էին տեղական իշխանությունն ու քաջարանցիներ։ Մտահղացումը եղել է ընդհանուր եւ քաղաքապետի եւ մարզպետի կողմից, որ այս ամբողջը փաստորեն մենք հասանք նրա, որ այդ ամեն ինչը այսօրվա դրությամբ վերացվեց, հերկվեց եւ նաեւ նոր մասնագետների ներկայությունն այսօրվա օրով եւ վիրաբուժի եւ անեստեզիոլոգի, որոնք որ այսօր մենք հրավիրել ենք այսօր աշխատանքի եւ նաեւ Քաջարանի կոմբինատի կողմից, ու այսօր ուզում ենք ոնց որ նոր մի հատ բան տանք, այս հիվանդանոցին թափ տանք, այսպես եւ ժողովուրդը իմանա, որ իրոք սա ստեղծված է իրանց համար։ Մեր սրտով անցել է, որ նաև մատաղ բաժանենք։ Մատաղը հիմնականում, ինչպես գիտեք, վերջին շրջանում Քաջարանի հիվանդանոցի անունը մեծ հնչեղություն ստացավ, վատ իմաստով իհարկե, որը նաև հերկվեց Փառք Աստծո այսօր կոլեկտիվի կողմից, նաև Սյունիքի մարզպետի կողմից այդ վերաբերմունքի արդյունքում արդեն իսկ ճիք են դարել այդ վատ լուրերը, բայց նաև մատաղը մենք նվիրում ենք հեպատիտ C հիվանդությամբ, այսպես ասած վարակվածներին եւ ընդհանրապես բոլոր հիվանդներին, ովքեր այսուհետ կայցել են եւ
Միայն մատաղ անենք Աստծուն եւ աղերսենք Աստծուց, որ բոլորին տա առողջություն։ Այստեղից դուրս գրված յուրաքանչյուր հիվանդի։ Երբ բոլորն արդեն հավաքվել էին եւ մատաղացուն էլ պատրաստ էր, քաջարանի հոգեվոր հովիվ Տեր Շիրակ քահանա Խանոյանը սկսեց ծիսակատարությունը։ Այսօր բոլորիս համար տոնական օր է, որովհետև նախ մենք ազգովի նշում ենք մեր թագավորական մի ընտանիքի հիշատակի օրը։ Տրդատ թագավորի եւ Աշխեն թագուհու տոնն է այսօր։ Այս գեղեցիկ հիանալի օրվա առիթով ունենք մի շատ հիանալի եւս միջոցառում, որով պիտի օրհնված լինի այս հաստատությունը, որի ներքո ենք մենք այսօր գտնվում։ Ցանկացած շինություն, տուն լինի, բնակարան, որևէ հաստատություն, տարին օրհնվում է երկու անգամ։ Մեկ Սուրբ Ծննդյան տոներին, մեկ Սուրբ Հարության տոներին։ Իմաստն ու նշանակությունը Քրիստոսի ծննդյան եւ հարության բարի լուրը տվյալ հաստատությունից ներս բերելն է։ Շատ կարևոր է Աստծո օրհնությունը ստանալը եւ ոչ միայն անձնապես, այլև այն բնակարանը, այն կառույցն ու հաստատությունը, որտեղ բնակվում կամ աշխատում է տվյալ անձը։ Ուստի եւ յուրաքանչյուր տարվա մեջ օրհնություն անել որևէ հաստատության կամ բնակարանի շատ անհրաժեշտ է։ Եվ բացի այս երկու օրերից օրհնություններ կատարվում է նաև երբ որ նորոգում են, վերանորոգում։ Եվ նաև կատարվում է օրհնություն այն ժամանակ, երբ անհանգստություն է լինում որևէ օջախում, որևէ հաստատության մեջ կամ կառույցում։ Եվ այսօր մենք միասնաբար պիտի աղոթենք, որ Աստված իր ներկայությամբ այս հաստատությունից ներս մնա։ Աղոթենք, որ այս տարածաշրջանի ժողովուրդը միայն ու միայն այստեղից ժպտերես դուրս գա։ Բժշկված ոչ միայն մարմնապես, այլև հոգեպես։ Օրնեսի և սրբեսի, հացս, աղս, ջուրս, հաստատությունս, այս նշանավ, Սուրբ խաչիվս և Սուրբ ավետարանավս, և ավոր շնորհիվ անվամ, որ և որդվո և որդվույն սրբով, այժմ և միշտ և ավիտյան սավիտենից, ամեն, ալելույա, ալելույա, ալելույա։ Ճաշակողներին կխնդրեմ, թող աղոթքով ճաշակեն ու իրենց սրտերում, իրենց շուրթերից հնչեցնեն թող ընդունելի լինի։ Ընդունելի թող լինի, այսպես են պատասխանում մատաղ բաժանողին։ Այս արտահայտությունից հետո էր, որ հոգևոր հայրը վերցրեց օրհնված ջուրն ու դրանով օրհնեց հիվանդանոցի բոլոր բաժանմունքները, սկսած վիրահատարաններից մինչև հիվանդասենյակներ։ Ամեն։ Մատաղի կարգը սահմանել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը դեռևս 301 թվականին քրիստոնեությունը պետական կրոն հռչակելուց անմիջապես հետո։ Ըստ նրա մատաղ նշանակում է մատուցել աղ։ Մատաղը նախ ընծա է Աստծուն, երկրորդ փրկության հույս, երրորդ աղքատասիրություն է եւ ողորմություն, եւ չորրորդ ննջեցյալների հիշատակ, ինչպես նաեւ մեր երախտագիտությունն է Աստծուն, հիվանդությունից ու փորձությունից ազատելու համար։ Կազմակերպիչները համոզված են, որ այս արարողությունն անհրաժեշտ էր։ Իդեպ բժշկական կենտրոնի տնօրեն Հովհաննես Դավթյանի խոսքով հեպատիտ C-ով վարակվածների առողջական վիճակն արդեն բավարար է, իսկ հիվանդանոցն աշխատում է, ավելին համալրվել են նոր մասնագետներով։ Քաջարանի կոմբինատը ֆինանսավորել է իրանց բոլոր այդ ծախսերը եւ վերջի տվյալները, որոնք որ այսօր մենք արել ենք, մոտավորապես 46 հոգի նորից մենք անալիզները տրվել է, բոլորը մաքուր է եկել։ Ունեցել ենք լավագույն ղեկավարներ, բժիշկներ, այսօր էլ պատրաստական մարդիկ են եւ
գլխավոր բժիշկը պարոն Դավթյանը, նորանշանակ մեր գլխավոր բժիշկը, նաև ունենք արդեն իսկ բժիշկ մասնագետներ դրսից հրավիրված, անեսթեզիոլոգը արդեն 3-4 ամիս է աշխատում է, ունենք հմուտ փորձառու վիրաբույժ, որը արդեն իսկ վիրահատություններ պլանային եւ ոչ պլանային, նաև էքստրեմալ վիճակներում արդեն պատրաստ է հիվանդանոցը, իսկ նաև թերապևտ բուժման համար նաև կան համապատասխան մասնագետներ, լավագույն մասնագետներ, այսինքն հիվանդանոցը այսօր ամբողջովին աշխատում է իր հնարավորությունների շրջանակներից մի բան էլ ավել այսօր ծառայում է մեր բնակչությանը։ Բուժհաստատությունների աշխատանքում նմանատիպ արարողություն հաճախ չի լինում, իսկ եթե որոշել են ու կազմակերպել այն, թող ընդունելի լինի։ Գլոբալ միություն միջազգային կառույցի նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության հանքափորների, մետալուրգների եւ ոսկերիչների արհմիությունը հունիսի 27-ին Կապանում հանդիպում ունեցավ մարզի արդյունաբերական ընկերությունների արհմիությունների նախագահների հետ։ Հանդիպման նպատակը մեկն էր՝ բարձել թե ինչպես են աշխատում տեղական արհմիությունները եւ նրանց փոխանցել գլոբալ միության միջազգային փորձը։ Мы хотим поделиться опытом мировых профсоюзов. Поскольку в Глобальный союз индустриал, который я представляю в странах СНГ, входят и профсоюзы Западной Европы, и профсоюзы стран СНГ, и фактически 800 профсоюзных организаций со всего мира. В мире накоплен большой опыт переговоров коллективных, которые обеспечивают уровень достойной заработной платы для работников. Поскольку ситуация такая, мы считаем, что работающий человек не должен быть нищим. Его зарплаты должно хватать для того, чтобы можно было прокормить семью, и не только в физическом плане, но чтобы можно было дать детям нормальное образование, нормальное было здравоохранение обеспечено. И если мы говорим о перспективах любого человека, то обеспечена счастливая и достойная старость. То есть в большинстве стран это обговаривается между профсоюзами и работодателями на уровне предприятий. То есть если брать конкретную ситуацию, вот наш этот семинар, то мы начинаем разговор с профсоюзами Армении о том, какие шаги можно сделать в этом направлении. Հայաստանի Հանրապետության հանքագործների, մետալուրգների եւ ոսկերիչների արհմիության նախագահ Անաստաս Փահլևանյանի խոսքով տեղական, ինչպես նաեւ հանրապետական արհմիությունների աշխատանքը դեռևս հեռու է գլոբալ միության մշակած չափորոշիչներից։ Դա նաեւ այն պատճառով, որ տարբեր երկրներում գործող օրենքներն են տարբեր։ Հունիսի 1-ից անդամ են գլոբալ արհմիության, որը որ իրակազմում 50 միլիոն անդամներ ունի։ Մեզ ընդունել են ու առաջի հենց իրանց քայլը նայել որ ղրգեն ստեղ իրանց ներկայացիչները ծանոթանան մեզ հետ ու վիճակը հիմնարկներում տնան անձամբ ուզեցան ռայոններ գան Երևան ծաղկաձոր չուզեցին մենք է գտանք որ ամենալավը մեր հիմքը մետալուրգիայի ամեն ինչի գտնում է Զանգեզուրում ու բերինք ստեղ գտնում ենք որ այդ որոշ չափով մեզ արհմիության կազմակերպություններին օգուտ կտա ու լավ կլինի այն առումով որ մենք իրանց հետ կապ ենք ունենալու միշտ մեր հմիկվանից իրանք մեզ ներկայացնում են որ մենք ղրգենք մեր ներկայացիչներին իրանց ժողովներին, իրանց սեմինարներին մենք դրանում ուժը պատրաստում ենք անպայման սահ կազմակերպություններից գնալու են մասնակցեն Քննարկումն ուղղված էր հիմնականում էֆեկտիվ կոլեկտիվ բանակցություններ լեռնամետալուրգիական արդյունաբերությունում թեմային։ Դասընթացավարը ներկաներին ծանոթացրեց կոլեկտիվ բանակցությունների վարման պրակտիկային, ներկայացրեց մեթոդները, բացատրեց ինչպես համակարգել եւ գնահատել արդյունքները։ Ներկաներին դուր եկավ նրանց աշխատելավոճը։ Ռուսաստանում, եթե որևէ մի կազմակերպությունում կա 50% արհմիության անդամ պլյուս 1 մարդ, օրենքով կոլեկտիվ պայմանագիր է կնքվում, իսկ մեր մոտ Հայաստանում բացակայում է նման օրենքները։ Երևի դա նաև օրենքների բացակայությունից է, որ այսօր մեր մոտ բացակայում են կոլեկտիվ պայմանագրերը։ Ամենայն դեպս այս ֆորումը մեծ բան է տալիս, ես միջազգային կարգի ֆորումը, այսօր մենք անդամակցում ենք արդեն 50 միլիոնանոց արհմիությունական անդամակցություն ունեցող կազմակերպության հետ, որտեղ կենտրոնը դա Ժնևն է։ Եվ այսօր մենք հպարտ ենք նման արհեստակցական կազմակերպության հետ միավորման համար։ Դեռևս սովետական միության ժամանակ մեր արհմիություններին տրվել է սոցիալական բնույթ։ Կարծես թե արհմիությունների նայում են որպես սոցիալական բնույթի հարցեր։ Բայց դա այդպես չէ, պետք է
Իսկ արդեն արտասահմանում արմիությունների դերը ավելի լայն են, ավելի կարևոր են, ավելի մեծ պահանջներ կարող են ներկայացնել, ոչ թե ասենք սոցիալական բնույթի հարցեր։ Հիմա մենք կարծես թե ուզում ենք ուղղություն վերցնել դեպի Եվրոպա։ Օրինակ ես տեղեկացված եմ կանադական արմիությունների մասին, մենք կերազենք, որ ունենային կանադական արմիության նման կազմակերպություն։ Կոլեկտիվ պայմանագրերի մասին է լեռնամետալուրգիական արտոնաբերության մեջ կոլեկտիվ պայմանագրերի մասին սեմինարն է։ Այդ պայմանագիրը գործում է մեր կոմբինատում կա, աշխատողների և գործատուի միջև պայմանագիր կա կնքված մինչև 2017 թվականը, որը շատ օբյեկտիվ, շատ լավ, հաջողակ պայմանագիր է իօգուտ մեր բանվորության աշխատավորության, որը որ մենք համագործակցում ենք, աշխատում ենք այդ պայմանագրի, կազմած պայմանագրի նորմերի համաձայն։ Ծրագրի հեղինակները լսեցին նաև մասնակիցների տեսակետները, ինչպես նաև տեղեկացան, թե ինչպես են աշխատում Հայաստանում արհմիությունները։ Այսօր Հայ հիդրոմետծառայությունը տարածել է հաղորդագրություն, ըստ որի առաջիկա 3 օրերին հանրապետության տարածքում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում հուլիսի 1-ից 3-ը օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 39 աստիճան, որը կպայմանավորի բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Իրավիճակը հրդեհային էր նաև մինչև հուլիսի 1-ը։ Արդեն ականատես ենք եղել մի շարք հրդեհների, որոնք ընդգրկել են ինչպես խոտածածկ տարածքներ, այնպես էլ բնակելի շենք-շինություններ։ Բարեբախտաբար կրակի լեզուն դեռևս անտարածածկ տարածքներ չի հասել, դրանից խուսափելու համար պետք է խստագույնս հետևել անվտանգության կանոններին։ Անցյալ տարի 840 հեկտար տարածք հրդեհ բռնկվել, ամսի 1-ի դրությամբ դեռևս ահազանգ չունենք անտառտնտեսության տարածք սպասարկող, որտեղ որ մենք աշխատանքներ իրականացնում ենք, ընդամենը ամսի 29-ին, ուրեմն ահազանգ եղավ արտակարգ իրավիճակների մարզային վարչությունից, որ Հունան Ավետիսյան թաղամասի եւ Ձորք թաղամասի հարակից տարածքում, դա համայնքային տարածք է, հրդեհ է տեղի ունեցել, խնդրեցի մեր օգնությունը, մենք անմիջապես արձագանքեցինք եւ ինժեներ եւ անտառապետեր, անտառապահներ, որոնք որ կարողացան մի քանի ժամվա ընթացքում կրակը մարել, որպեսզի վնաս չհասցվի եւ անտառային տարածքներին եւ բնակելի վայրերին։ Տարից օգտվելով կուզենայի կոչ անել մեր ազգաբնակությանը, հատկապես գյուղական համայնքի բնակիչներին, որպեսզի խոթարքի ավարտից հետո զերծ մնան այդ տարածքները այրելուց, ինչու՞ չէ նաև զբոսաշրջիկներին, քաղաքի բնակիչներին անտառամերձ եւ անտառի տարածքներում, ուրեմն իրաց միջոցառումները կազմակերպելուց հետո լուցկու հատիկներ վառած չթողնեն, ծխախոտի մնացորդներ չթողեն, բենզինով ներծծված լաթիկատորներ չթողեն, որպեսզի իրավիճակ ավելի չսրվի եւ մարդկային գործոնը հիմնականում գիտենք, որ մարդկային գործոն է լինում բոլոր հրդեհների։ Գործող օրենսդրությամբ քրեական եւ առանձնապես խոշոր չափերի հասնող նյութական պատասխանատվություն է սահմանված ինչպես դիտավորությամբ, այնպես էլ անզգուշությամբ անտառային տարածքներին վնաս պատճառելու համար։ Հայ անտառը հրդեհավտանգ անտառ տարածքներում սահմանել է շուրջօրյա հսկողություն եւ հորդորում է անտառային հրդեհների ծագման դեպքում անմիջապես զանգահարել 911։ Հրդեհավտանգ լինելուց բացի ամռանը մարդիկ նախապատրաստվում են ձմռան համար, ուտելիք են մթերում, փայտ են կուտակում։ Վառելափայտի ձեռքբերման կարգը նույնն է, գինն փոփոխ 9720 դրամ կանգուն ծառի խորանարդ մետրն է արժեքը 1 խորանարդ մետրի։ Իհարկե դիմել է մեզ նաև եւ անհատներ եւ իրավաբանական անձինք հատատեղերը շահագործելու համար։ Վերջիներիս հետ կապվել է համապատասխան պայմանագրել, գրվել է անտառահատման տոմսեր եւ մարդիկ այսօր իրենց օրինական ճանապարհով կատարում են իրենց աշխատանքները։ Ունեցել ենք 1 ապօրինի անտառահատման դեպք, կազմել է արձանագրություն եւ ուղարկվել Բնապահպանության նախարարության Սյունիքի մարզի ստորաբաժանում։ Անցյալ տարվա համեմատ այս տարի ապօրինի անտառահատումները այո պակասել են, նվազել են։ Անցած տարի անտառների համար լուրջ վտանգ էին ներկայացնում տերևակեր թրթուրները։ Համապատասխան պայքարի միջոցառումների արդյունքում այս տարի անտառները խուսափեցին այդ սպառնալիքից։ Սերուսկումները իրենց արդյունքը տվեցին նախանցյալ տարի, նաև գիտեք, որ ցրտաշունչ ձմեռ էր, դա նույնպես իր նպաստեց, որպեսզի այդ երևույթները չզարգանան եւ վնաս չպատճառեն մեր անտառներին։
Կապանի անտառտնտեսության պետ Գարիկ Միրզոյանի խոսքով սահմանամերձ գյուղերում մինչև 8 խորանարդ մետր թափուկի ձեռքբերումը այս տարի նույնպես անվճար է։ Արցախյան պատերազմը զոհված կապանցի ազատամարտիկների շիրմաքարերը եւ հուշահամալիրի շրջակայքը շուտով նոր տեսք կստանա։ Արդեն 10 օր է ինչ Կապանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ այստեղ սկսել են վերանորոգման աշխատանքներ։ Մոտ 10 օր է սկսվել աշխատանքները, կատարվում է մակերեսի հարթեցում, բազալտապատում, մի մասը պատրաստ է, մնացած մասն էլ կատարում է աշխատանքներ։ Նախատեսվում է հիմնովին վերանորոգել եղբայրական գերեզմանոցը, կատարվելու է շիրմաքարերի ամրացում, հարթեցում, իսկ վնասված բազալտե մակերեսը ամբողջովին կփոխարինվի նորով։ Աշխատանքները կատարվում են 1100 քառակուսի մետրի վրա։ Նախատեսվում է համալիրը պատրաստել գեղեցիկ եւ բարեկարգ։ Չնայած եղանակային պայմաններին վարպետները ամեն օր են աշխատում, որպեսզի կարողանան հնարավորինս շուտ վերջացնել աշխատանքները։ Շոկը իհարկե խանգարում է, նախատեսել ենք մոտ 1 ամսից ավարտել աշխատանքները։ Շինարարական աշխատանքների ավարտից հետո կարգի կբերվի նաև հերոսների նկարները, տեղադրված ծաղկամաները։ Ավելացնենք, որ հիմնանորոգման աշխատանքները իրականություն դարձան Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի եւ այլ անհատների աջակցությամբ։ Հանրապետությունում ջերմաստիճանի կտրուկ բարձրացման պատճառով անտառային եւ հարակից տարածքներում մեծացել է հրդեհների առաջացման եւ տարածման վտանգը։ Համայնքների սեփականություն հանդիսացող ցանքատարածքներն ու արոտավայրերը բուսական մնացորդներից մաքրելու նպատակով բնակչության կողմից կատարվող հրկիզումները շատ հաճախ տարածվում են անտառային տարածքներ, մեծ վնաս պատճառելով բնությանը եւ շրջակա միջավայրին։ Վերջերս Կապանի Մինաս-Պապյան թաղամասի հարակից տարածքում բռնկված հրդեհը նույն ծագումն ուներ։ Հրդեհի պատճառը եղել է անզգույշ մարդկանց բաց կրակի օգտագործումից, հենց այսօրվա տարվա մեջ մեր այս ամառվա շոգ օրերին մարդիկ չեն հասկանում, որ բաց կրակ օգտագործելը շատ մեծ աղետ է բերում։ Այդ թվում հենց այս մեր Հունանի տարածքը շատ մեծ տարածք էր, մոտորապես 12 հեկտար տարածություն ավարվել, ընդհանուր վնաս չի տվել, 15 քառակուսի մետր մինչ որ գոնկար կիսաքանդ վիճակում դա է արվել, ուրիշ նյութական վնաս չի պատճառել։ Բայց եթե հրդեհը տարածվեց դեպի Եղունուտ, տես ինչքան վնաս կտար մեր գաղափարին։ Դա անզգույշ մարդկանց բաց կրակի հետ խաղալն է, օգտագործելն է, անհետևակ թողելն է, որոնք մեր Սյունիքի մարզում շատ է կրկնում։ Սյունիքի մարզային փրկարարական ծառայության հրդեհային տեսչության հաշվառման, վերլուծության եւ քարոզչության բաժնի պետ Անդրանիկ Գևորգյանի խոսքով իրենց աշխատակիցները շրջում են համայնքներում եւ քարոզչական աշխատանքներ իրականացնում։ Գնում ենք համայնքների ղեկավարների հետ, կատարում ենք թեմաների հրդեհատեխնիկական բաների համար թեմաներով կարդում ենք, իրենց զգուշացնում ենք բերքահավաքի ժամանակը զգուշ լինել, բաց կրակ չօգտագործել, եթե օգտագործում են պետք է ինչ-որտեղ հսկողություն ունենի, որ կարողանան իրենք սկզբնական մեթոդները կիրառել հրդեհը մարելու համար։ Անդրանիկ Գևորգյանը զուգահեռներ անցկացրեց նախորդ տարվա այս ժամանակահատվածում տեղի ունեցած հրդեհների եւ դրանց պատճառած վնասների միջև։ Նախորդ տարի համեմատ ունեցել ենք 79 հրդեհ, բայց վնասի չափը շատ մեծ էր 70 միլիոն այդ կիսամյակում, իսկ այսօրվա այս 15 թվի առաջին կիսամյակում ունեցել եք 81 հրդեհ եւ 18 միլիոն 418 հազար նյութական վնասով։ Բայց այս տարի եղել է 3 զոհ, 1 վնասված ունեցող, որը դա իրոք մեր մարզի համար շատ մեծ թիվ է, առաջին կիսամյակում 3 զոհ ունենալը։ Դա այդ բոլորը կատարվում է անզգուշությունից, անտարբերությունից։ Մարդիկ չեն զգում հրդեհից ինչ է կատարում, ինչ դեպքեր է բերում, ինչ աղետ է բերում, չեն հասկանում։ Պատասխանատուն կոչ արեց զգոն լինել եւ հետեւել հրդեհային անվտանգության կանոններին։ Կոչ եմ անում մեր բոլոր Սյունիքի բնակիչներին, ժողովրդին, որ զերծ նման պահերից միշտ եթե գնում են հանգստանալու, օգտագործում են ուրախության ամեն ինչի համար, մենակ իրանց կրակը, իրանց վառած կրակը գոնեք իրանք հասկեն։ Իդեպ հրդեհային անվտանգության կանոնները խախտելու հետևանքով արդեն իսկ 25 վարչական գործ է կազմվել 835 հազար դրամ գումարի չափով։ Տեղին է հիշել, որ պատասխանատվության կենթարկվեն բոլոր նրանք, ովքեր վնաս կպատճառեն շրջակա միջավայրին։
Մեկ ամիս է ինչ Կապանում գործում է տարածաշրջանում միակ, եզակի եւ ամբողջովին հիմնանորոգված առևտրի կենտրոն Կապան մոլը։ Առևտրի կենտրոնը իրականացնում է տարատեսակ ծառայություններ, որի հարմարավետ ու գեղեցիկ սրահներում նույնիսկ ամենակմահաճ գնորդը կարող է ընտրել իր ճաշակին համապատասխան հագուստ, կոշիկ եւ այլ աքսեսուարներ մատչելի գներով։ Սրանք անհամեմատ ցածր են այլ տնտեսվարողների համեմատ։ Բոթասեղենը հիմնական վետնամական են, հիմնական ձգտում ենք բերել լավ որակի ապրանք, հաճախորդներն երբ որ ասենք օգտագործենք, զգան որ որակը լավն է։ Մենք էժան ենք դրել, համեմատաբար ուրիշ խանութների, դրսում գործող խանութների, էժան է ու հարմար է։ Ստեղծված պայմանները շատ լավ է, օդափոխությունը, մաքրությունը, տնօրենության կողմից ստեղծված զեղչերը շատ հարմար է, հենց գներն էլ արենդայի պահով։ Իսկ աշխատելու կփորձենք, էլի ինձ թվում է լավ կլինի, հույսեր ունենք, որ լավ կլինի։ Տնօրինության կողմից ստեղծված պայմաններից եւ տաղավարների վարձավճարներից գոհ են վարձականները։ Վերջիններս նշեցին, որ ճիշտ ընտրություն են կատարել տեղափոխվելով Կապան մոլ։ Շատ գոհ ենք մեր Կապան մոլը, ով որ սարքել է նրանից, որտեղ որ մտնում ես, համարյա հաշվում ենք, որ քաղաքատիպ, որ ասած Երևանի պայմաններում խանութներ է մեր խանութը, ամեն ինչ շատ լավ, դասավորվածությունը գեղեցիկ, առևտուրն էլ աղջիկները կազմակերպած նորմալ, լավ էլ հաճախորդները գալիս են, մտնում են, ամեն ինչ երևում է գեղեցիկ ու վաճառվում է այն ձևի, հի ձևի, որ մեր պայմաններն է, ոչ թանկ, ոչ էլ մի բան, մենք ծախում ենք նույն գներն է, ինչ որ մենք մեր խանութում ունենք։ Տենց չի որ ասեմ 1-ին 3 ենք ծախում, թակառակը մենք ավելի էժանացրել, որպեսզի մենք կարանք մեր հաճախորդները պահենք, որ միշտ գան մեզ մոտ։ Նախկինում ես ավելի շատ էի վճարում քառակուսի մետրի վրա, այստեղ որ տեղափոխված եմ, նորմալ է, դե հաճելի է բանը, մթնոլորտը, ամեն ինչը նորմալ է, բանը կոնդիցիոները կա, այս շոքին որ ժողովուրդը դրսից գալիս են շատ տաք ստեղ հաճույք են ստանում, դրսում ասեկոծներ կա, ինչ որ ստեղ թանկ է, բայց դա սխալ, թող գան, համոզվեն, բոլորից էլ հարցնեն, նույն գներն է, հələ բանը մի քիչ էլ ավելի էժան ենք տալիս, որպեսզի ժողովուրդը գան, համոզվեն, թող գան իրենք համոզվեն, բաց մանորն էլ զեղչեր ենք անելու, 10-ից 30% զեղչեր, թող գան իրանք համոզվեն, որ ստեղ գները ավելի համատաբար, ավելի մատչելի է։ Խոսում եմ, որ ստեղ թանկ է, բայց ցաղի համեմատ որ համեմատ մենք թող գան տեսնեն ինչ գներ է։ Պայմանները շատ լավ, առևտուրն էլ նորմալ։ Դուք գոհ եք։ Շատ գոհ եմ, որտեղ որ աշխատում էի 3 անգամ շատ, ստեղ ավելի լավ առևտուր եմ անում։ Ապրանքների գները շատ նորմալ է, շուտ ապրանքը բերում ենք, ավելի շատ նորություններ ա լինելու։ Առևտրի կենտրոնում գործում է նաև մանկական զվարճանքի վայր։ Միշտ ծնողները գնումներ կկատարեն, երեխաները իրենց ժամանցը կանցկացնեն կենտրոնի 3-րդ հարկում գտնվող մանկական սրահում։ Երեխաները այստեղ աշխատելու են ապլիկացիային անելու, պլաստրինով աշխատելու են, մտնելու են խաղասրահ, խաղալու են, դաժե այստեղ լինելու է երեխաների համար ծեփումներ պլաստրինով, նկարչություն է լինելու, գիպսիա արձանիկներով նախապատրաստված է երեխաների համար, որ իրենք աշխատեն։ Տեղեկացնենք, որ Կապան մոլի պաշտոնական բացումը կլինի հուլիսի 10-ին, որի ժամանակ տնօրինության ու վարձականների կողմից բոլոր հաճախորդներին սպասվում է անակնկալներ։ Հուլիսի 10-ին տեղի կունենա մեր հանրախանութի պաշտոնական բացումը, այդ օրը բոլոր խանութներում կգործեն զեղչեր, բոլոր հաճախորդների համար կլինեն անակնկալներ, թե զեղչերի թե նվերների տեսք։ Բոլորին սիրով հրավիրում ենք մեր հանրախանութի բացմանը։ Իր հաճախորդին գոհացնելու համար Կապան մոլում անակնկալները պարբերաբար կլինեն, իսկ այստեղ առկա գները կհետաքրքրեն ցանկացած գնորդի։